Ուսումնական կենտրոնի անձնակազմը ձեր այցի կապակցությամբ հավաքված են։ Ուսումնական կենտրոնի պետ փոխգնդապետ Աբրամյան։ Աշխատել ենք խաղապահ բրիգադում։ Ես հանդիպում եմ ունեցել մեր սպայակազմի մի զգալի հատվածի հետ եւ բնականաբար առիթը բաց թողնելու համար, որպեսզի կարողանանք նաեւ խոսել մեր պաշտպան հայրենիաց ծրագրի շահառուների հետ, ես որոշեցի նաեւ այցելել զառուցումնական կենտրոն։ Ես ուզում եմ մեր քննարկումը լինի ազատ, բաց